Ձեզ և մեզ մեծ ավետիս։ Ամեն։ Պիտի հորդորեմ, որպեսզի դուք էլ այս 40 օրերի ընթացքում իրար ողջունելիս և իրար ցտեսություն, հաջողություն ասելիս միշտապես համեմեք ձեր բարևն ու ցտեսությունը Քրիստոս Արիավի մեռելոց մաղթանքով։ Իր ձևի մեջ և քարոզ դարձնելով, և ձեզ համար ամրապնդելով, թե ինչ է տեղի ունեցել, և ամեն անգամ մեզ համար վերարթնացնելով այն զգացողությունը ուրախ, ինչ որ կունենային առաքյալները տեսնելով Քրիստոսին, որ տեսնում ես, որ աչքերը տեսնում են, բայց ուղեղը դեռ չի գրանցում ասելով, չեմ հավատում։ Նայեք այսօր հենց հարության կիրակի հետ կապված այդ ամբողջ ընթերցումները մեզ գալիս են շղթա դառնալու փաստերի, որովհետև մարդու միտքը, փորձառությունը, երբ ասում է ես չեմ հավատում Քրիստոսի հարությանը, չեմ հավատում, որ մեռած մարդը կարող է հարություն առնել, այդքան էլ տարօրինակ չպիտի հնչի, որովհետև այո, սովորաբար մարդիկ, ովքեր մահանում են, չեն ողջ դառնում նորից, չեն կենդանանում։ Դա ինչ-որ բացառիկ բան պիտի լինի, հրաշք պիտի կոչենք, որ լինի։ Իսկ մենք ամեն քայլափոխի չէ, որ այդպիսի հրաշքներ տեսնում ենք։ Շատ հրաշքներ կան, որոնք մեր աչքին արդեն առօրեական են, այնպես ինչպես գարունը։ Բնության հրաշք է, բայց մենք սովորենք դե օրինաչափ է, նորմալ է։ Բայց օրինաչափ չէ, որ բոլոր նջեցյալներն ողջանում են միանգամից։ Եվ դրա համար Քրիստոսի հարության դրվագը եւ գալիս են տարբեր փաստեր համարելու, որպեսզի եւ յուղաբեր կանանցից, եւ առանձին Մարիամ Մագդաղենացուց, եւ առանձին Սիմոն Պետրոսից, եւ առանձին Էմաուսի ճամփորդներից, եւ առանձին փակ դռների մեջ հավաքված հրեաների իշխանավորների պատճառով վախից դռները փակած առաքյալների մեջ հայտնված լինելով Քրիստոսի վկայությունը տանում։ Այսպիսի բոլոր փաստերով մենք կարողանում ենք համադրելով համոզել մեր մտքին, որ չէ, ինչքան էլ դա հեքիաթանման է, հեքիաթ չէ, հնարավոր է, եղել է։ Եվ նայեք ինչ աստիճան, որ 11 առաքյալ ասում է, ներողություն 10 առաքյալ, դեռ Մատաթիային չեն ընտրել, 10 առաքյալ ասում է, տեսանք Հիսուսին, եւ ասում է չեմ հավատում։ Այսինքն 10 հոգի չեն կարողանում իրեն համոզել, որ Քրիստոս նոր եկել էր այստեղ, ասում է չեմ հավատում, մինչև ես չտեսնեմ, մինչև ես չշոշափեմ, մինչև չտեսնեմ, որ այդ խաչված կողերը, գեղարդով խոցված կողը, ձեռքերը, մինչև չշոշափեմ, չեմ հավատում, կներեք, ձեզ չհավատալու խնդիր չունեմ, բայց փաստ է ինձ համար դեռևս մարսելի չէ այդ գիտակցությունը։ Դրա համար ես հատկապես վերջին շրջանում հավատքային հողի վրա շատ եմ շեշտադրում նաև մարդու գիտակցությունը, գիտելիքը։ Քրիստոս էլ բազմաթիվ անգամներ ասում է քննեցեք գրքերը։ Եվ դրա համար անընդհատ ինչ-որ բան որ տեղի ունենում, ասում է սա պատահեց, որպեսզի գրքերում եղածները կատարվեին։ Այսինքն միտքդ, եթե արթուն եք, քննիր ու տես, որ Քրիստոսի կյանքի ամեն մի քայլ նախորդ մարգարեների մոտ նշված էր։ Եվ հետևաբար անգամ դրանով կարող ես ճանաչել Քրիստոսին առանց հարցնելու իրեն։ Դու ես Քրիստոսը, որ պիտի գայր թե ոչ։ Եվ հիմա երրորդ օրվա հարության այդ դրվագով մեզ կանգնում է ամբողջ աստվածային Հիսուսը։ Այն վարդապետը, որ շատ են սիրել, բայց հաճախ իրենցից շատերը իբրև մարգարե են ընկալել, ինչպես Էմաուսի ճամփորդների դրվագում, ասում է Նազովրեցի մարգարե Հիսուսը։ Չգիտես, ասում ես, ամբողջ Երուսաղեմ, ամբողջ Հրեաստանը խոսում է այդ մասին, որ շատ զորավոր եղավ իր գործերով ու խոսքով, որին հրաիշխանավորները եւ քահանաները խաչել տվեցին։ Բայց ասում եմ մեր միջից ոմանք, դրանից երևում է, որ Էմաուսի ճամփորդները քրիստոնեական միջավայրի մարդիկ են եւ բավական մոտ էին կանանց եւ առաքյալների խմբին, ասում եմ մեր միջից ոմանք ասում են, որ տեսել են Հիսուսին։ Բայց մենք դեռ չենք հավատում դուրս է գալիս։ Եվ նայեք Քրիստոս զանազան կերպերով, ինչպես Պողոս առաքյալն է, ասում է բազմապիսի կերպերով, ասում է 40 օրերի ընթացքում երևաց իրենց, որպեսզի համոզվեն, որ Քրիստոս հարություն է առել։ Դրա համար ուղղակի, երբ մենք ասում ենք Քրիստոս Արիավի մեռելոց եւ մարդը կհավատամ կամ չէ, իր չհավատալուն միանգամից չասենք դու անհավատ ես։ Չնայած Թովմասին հենց այդպես կնքվեց էլ անուն ասում են անհավատ Թովմաս, զուտ թերահավատության համար։ Եվ դրա համար Քրիստոս այո,
ուղիղ մեկ շաբաթ հետո, ասում են 8-րդ օրը, հաջորդ շաբաթ Կիրակի օրը ներողություն, Քրիստոս փակ դռներով էլի է, երբ առաքյալները կային ու այս անգամ Թովմասը հետներն էր, այս անգամ ինքը գալիս է եւ Թովմասն իր աչքերով տեսնում է, շոշափում է։ Հետևաբար մենք էլ այդ տրամաբանական հարցապնդումները, որ ունենք, չդիտենք իբրև անհավատության նշան, այլ հաճախ դա մարդուն ավելի լուրջ համոզված լինելու, այդ փաստի մեջ համոզված լինելու արտահայտություն է, որ մարդ երբ իմացավ, ինքն է դառնում դրա քարոզողը։ Այնպես, ինչպես որ ձեզանից շատերը նույն հավատքի հողի վրա այս կամ այն ճշմարտության հետ կապված այլ կարծիք ունեիք, երբ ավելի մանրամասն իմացաք, համոզվեցիք, որ դա այդպես է, արդեն դուք էլ դրա պնդողը դարձաք, դրա աղաղակողը դարձաք եւ դրա քարոզողը եղաք։ Հետևաբար այս կարևոր համաշխարհային նորությունը, որ ամբողջ մարդկային ազգեր ու պետություններ ցնցեց, սերունդների միջից եկավ, անցավ ու դեռ շատ սերունդների էլ պիտի այդպես իրենց սովորական վիճակից ցնցի, պիտի մեր շուրթունքներից եւս փոխանցվի, որպեսզի մենք դառնանք կարևոր օղակը սերնդեսերունդ եկող այն մեծ ավետիսի, որը պիտի աշխարհի ամեն մի անկյունում, ամենահետին անկյունում անգամ ապրող մարդը իմանա, որ գիտեք, եկել էր Աստծո որդին եւ մեզ սիրելու համար այդպիսի մեծ զոհաբերության բանցավ եւ ամենակարևոր նորությունը բերեց աշխարհում։ Հարություն արավ։ Ուրեմն մենք էլ ուրախությամբ, ժպիտով, լուսավոր, ոգևորող, վարակող տոնով կարող ենք հանգիստ ժողովրդին այսպես տալ ասելով. Ավետիսը Քրիստոս հարյավ իմերելուց։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Ձեզ եւ մեզ մեծ ավետիս։ Թող հարուցյալ Քրիստոսի ուրախությունը ավետիսի մշտապես մեր ընտանիքներում լինի, որպեսզի իմանանք, որ անգամ եթե մեզ մտերիմ մարդիկ թողնում են մեզ, Աստված երբեք մեզ չի թողնում, ըստ անգամ այն Սաղմոսի, որ ասում է. Իմ հայրն ու մայրը թողեցին ինձ, բայց Տերն ինձ ընդունեց։ Կգա մի պահ, որ մենք ուզենք չուզենք, պիտի թողնենք այս աշխարհն էլ մեր հարազատներին է։ Եվ այն ժամանակ կզգանք, որ Քրիստոս իրոք գրկաբաց մեզ ընդունում է։ Օրհնյալ լինենք Աստծո սուրբ հոգու շնորհներով։ Խաղաղությամբ գնաք եւ մեր Տեր Հիսուս Քրիստոս միշտ ձեզ հետ լինի։